Ուրեմն հարվածում ենք քաղաքի շուրջ բոլորին, տարբեր տեսակի զենքերով նորից կրկնեմ, օգտագործում էին դրոններ եւ հարվածում էին թե քաղաք բերող ճանապարհներին, քաղաքի տանող ճանապարհներին. Շատ մեծ վնաս կրեց քաղաքի շրջակա անտառները, բնությունը. Կյանքը վերադարձել է իր հունի մեջ, ընկել է իր հունի մեջ, բայց կարծում ենք, որ պատերազմի ռիսկը ամբողջ Հայաստանի մասշտաբով չի դադարել, եւ այդ պատերազմի ռիսկը պետք է մեր մաշկի վրա մենք զգում ենք։ Մարդիկ բնականաբար ունեն հոգեբանական խնդիրներ, դա թաքցնելու չի, դա կարող է բազմաթիվ հետազոտություններ, բայց այդ ամենով հանդերձ մենք ամբողջ կանգնած ենք մեր հողի վրա և պատրաստ ենք պաշտպանել մինչև վերջը։